Թե դեռ ոչ։ Մի քիչ որ կարգծի, ասացակապն է, որովհետև մարդիկ էլ միանան, այդպես միանգամից լճի բերը notification-ը։ Ես ամփորձ եմ Հայկ, հիմա եթե եթերում եմ, ինձ ասա, արդյոք եթերում եմ։ Հա, եթերում եմ։ Սկսեմ, արդեն կարծում ես։ Հա։ Ներողություն եմ խնդրում, սա իմ առաջին, հուսամ ոչ վերջին փորձն է։ Հա, մի երկու րոպե սպասել։ Հա, իսկ հիմա արդյոք Մնացած մարդիկ կամ թե չկան հիմա։ Ես ողջունում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ։ Իմ ընկերներն ասում են, որ ես պարտավոր եմ ես մի քանի րոպե սպասել նոր խոսքս հղել, որովհետև ամփորձ եմ, ներողություն եմ խնդրում ամփորձությանս համար։ Բայց սա միևնույն է, դրվի է նաև ոչ համաժամանակյա, դրա համար կարող եմ արդեն իսկ սկսել, որպեսզի ճիշտ ժամանակը շատ հաղթած չլինի։ Վերստին ողջունում եմ բոլորիդ, վաղ ընդառության օր է լինելու, եւ այլևս քարոզը դադարեցված է։ Չկարծեք, թե սա էլ հիմա ես որպես քարոզ չմիջոց եմ օգտագործում, բացարձակապես ոչ։ Պարզապես մտահոգությունն այնքան խորն է, որ կուզենայի ինձ վստահող մարդկանց մեր պահպանողական կուսակցությանը, համապատասխանաբար նաև Ազատ հայրենիք դաշինքին վստահող անձանց, նաև մեր համակիրներին ասել այդ մտահոգությունների մասին։ Արդեն ամիսներ շարունակ ասում ենք, որ այս արտահերթ ընտրությունները ռուսական պրոյեկտ են, ռուսները սա նախատեսել էին Հայաստանում քաոս ստեղծելու համար, որպեսզի կարողանան իրենց պարտավորվածությունը թուրքական կողմի հանդեպ մինչև վերջ կատարել։ Հարավային Կովկաս, արևմտյան քաղաքակիրթ աշխարհի մուտքը թույլ չտալու համար դաշնակցեցին եւ որոշակի պարտավորություններ վերցրեցին թուրքերի հետ եւ ադրբեջանցիների հետ, որոնք ընդհանրապես միջոց էին։ Հիմա Բայդեն-Պուտին հանդիպումից հետո, դրանից առաջ նաև Բայդեն-Էրդողան հանդիպումից հետո, կարծեք թե առավել հստակություններ եւ նույնքան անորոշություններ են մտնում մեր տարածաշրջան։ Ռուսաստանը գուցեև չհանդգնի այդ պայմանավորվածությունները, այդ պարտավորվածությունները, որ ունի թուրքական կողմի հանդեպ, իրականացնել նույն լպիրշությամբ, ինչն իրականացրեց 44-օրյա պատերազմի տեսքով եւ դրանից հետո մեր համազգային նպատակությամբ պատանդներ պահելով Բաքվում, Արցախում պետական լեզու կամ պաշտոնական լեզու ռուսերենը հռչակելով, գուցեև այդ հանդգնությունը այսօր չունենա եւ վաղը չունենա, բայց միևնույն է, մենք պատրաստ պիտի լինենք ցանկացած զարգացման։ Չի բացառվում, որ այդ հանդգնությունն այնուամենայնիվ իմպերիան մարող, մեռնող իմպերիան իրականացնի։ Դրա համար մեզանից ինչ է պահանջվում։ Մեզանից պահանջվում է գիտակցել, որ մենք բոլորս նույն նավի վրա ենք։ Այստեղ եւ այդ նավի անունը Հայաստան է, հայրենիք է այդ նավի անունը։ Եվ մենք իրավունք չունենք կլլելու իրենց ներկայացուցիչների գլխավոր դերակատարների այսօրվա նախընտրական պայքարում գլխավոր դերակատարների միջոցով իրականացվող խայծը։ Մենք հայ չենք լինի, քաղաքացի չենք լինի, պետության արժանի ժողովուրդ չենք լինի, եթե հանկարծ հետընտրական պրոցեսներում միմյանց վրա ձեռք բարձրացնենք։
Մենք տեսանք, թե այս նախընտրական շրջանում որքան ցեղ շպրտեցին մեկը մյուսի վրա։ Մենք տեսանք, թե ինչքան խարդավանքներ կիրառվեց, ինչքան ստորություններ, որքան միմյանց հայեր, բայց համարենք, որ այս ամբողջն անցյալ է եւ այս ամբողջը մեր ժողովրդի դեմ է ուղղված, իսկ մենք ենք ժողովուրդը, մենք բոլորս, անկախ նրանից, մեկին դավաճան ենք համարում կամ հայրենասեր ենք համարում, մենք բոլորս մեկ ենք, նույն արյունն ենք, կրկնեմ։ Երբ Թուրքը եկավ կորելու 15 թվականին, չնայած հնչակ է, դաշնակ է, կաթոլիկ է, առաքելական է, բոլորիս նույն ճանապարհով էր զոր քշեց։ Մենք իրավունք չունենք, ինչպես Արթուր Մեշյանը ասում, միանալ նորից գաղթի ճամփին անիծյալ։ Դրա համար յուրօրինակ լյուստրացիա է կատարվում։ Մենք իշխանության անցնելու պարագայում իրականացնենք դասական լյուստրացիա, իսկ լյուստրացիա ասելով հասկանում ենք բացառապես KGB-ի հատուկ ծառայությունների արխիվների բացումը եւ կտեսնեք, թե այսօրվա դերակատարներից ովքեր եւ ինչ գործունեություն ծավալեցին եւ ում շահերից ելնելով։ Մեռնող ռուսական Մեռնող ռուսական կայսրության սայլին լցված ֆորպոստային, ցանկացած ֆորպոստային ինստիտուտներին մենք Հայաստանում տալու ենք ասիմետրիկ հարվածներ, սկսելով նրանց հոգևոր առանցքից, ռուսաց լեզվից, այնուհետև դուրս գալով նրանց ռազմաքաղաքական բոլոր տիպի դաշինքներից, այդ մասին հայտարարել են ոչ միայն պաշտպանական կուսակցության ներկայացուցիչները իրենց ինձ առաջին հերթին ինձ պատասխանատվությունը վերցնում եմ, այլ նաև մեր դաշինքի մաս կազմող մնացյալ առանցքային ուժերը։ Ազատ հայրենիք դաշինքի առանցքային ուժերը, եւ չեմ կարծում, թե այս ընտրություններից հետո հետ քայլ կատարվի։ Մենք բոլորս ստանձնել ենք Հայաստան իրոք ազատ հայրենիք դարձնել։ Ես ոչ եմ անում առաջին հերթին նրանց, ովքեր իրենց արի մեջ են խնայել առաջին արցախյան պատերազմում, այսօրվա պատերազմում, այսօրվա հոգևոր պատերազմում, որ պատրաստ լինեն, եթե հանկարծ իմպերիան որոշի, որ մեր երկիրը մտելու է բոցերի մեջ, մենք պատրաստ լինենք ասիմետրիկ հարվածներ հասցնելու, իրենք Սյունիքի ճեղքումը կանեն, մենք Տաուշում կշարժվենք առաջ, իրենք Տաուշում ճեղքումը կանեն, մենք Նախիջևանում կշարժվենք առաջ, այնպես որ լավագույն պաշտպանությունը հարձակումն է եւ բոլոր ուղղություններով, հոգեվոր, ռազմական, մշակութային, տնտեսական եւ առաջին հերթին մեր գիտակցության մեջ։ Մեր գիտակցության միջից մենք պիտի վաղնենք ամենայն ռուսականը։ Ինչպես որ եթե հիշում եք, մենք ժամանակին 2007 թվականին կազմեցինք միակ դաշինք նախընտրական իմպիչմենտ դաշինքը, Հայաստանի պաշտպանողական կուսակցությունը եւ ժողովրդավարական հայրենիք կուսակցությունը, որտեղ առաջին համար իմ պնդմամբ մեր ցուցակի տրվեց պարոն Նիկոլ Փաշինյանին, մեր այսօրվա ձեր այսօրվա վարչապետի պաշտոնակատարին։ Խնդրեմ այդտեղ ձայնը ասեք կտվանդակենա։ Այնպես որ եթե այն ժամանակ իմպիչմենտ դաշինքի միտինգների, ցույցերի իմ խոսքը հիշողներ կան, ասում էին, կարող եք առաջինը ինձ ջնջել քվեարկության ժամանակ, բայց դրանից առաջ ձեր մտքում ջնջեք ստրկությունը, Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին։ Այսինքն կռիվը, պատերազմը հոգևոր դաշինք տանենք մենք, բայց ոչ երբեք միմյանց վրա ձեռք բարձրացնելով։ Հիմա էլ նույն բանն եմ ասում, իհարկե ես կառաջարկեի, որ դուք ձեր քվենտայիք եւ առաջարկում եմ ազատ հայրենիք դաշինքին, բայց միևնույն է, անկախ ամեն ինչից, տվեք ձեր նախասիրած քաղաքական ուժին, ում կուզեք, բայց ընտրությունը կատարեք սիրով, նվիրմամբ, բայց ոչ երբեք ֆինանսական կամ այլ շահագրգռություններով։ Սա բարոյական պատերազմ է։ Իսկ այն ժողովուրդները, որոնք բարոյական պատերազմում տանուլ են տալիս, չի ուշանում երբեք նրանց իրական պարտությունը։
Մենք կանգնած ենք այդ իրական հաղթանակի կամ իրական պարտության շեմին։ Հիմա դուք կասեք, որ եւ իրավունք ունենաք ասելու, որ մեզ չհաջողվեց նրանց, ովքեր ռուսական դրածներ չեն այստեղ, չհաջողվեց ու ամուր միասնական ճակատ կազմել, այո, չհաջողվեց։ Թե մեզ հաջողվեց կազմել ամենից բազմակուսակցական, թեև գիտենք, որ մեր երազանքը դա չէր։ Մենք կուզենայինք այսօր միասնական ճակատով հանդես գալ, դա չհաջողվեց։ Չհաջողվեց մեզ նաև ֆինանսական խոշոր միջոցներ ներգրավել քարոզաշարը տանելու համար։ Վճարովի եթերներ վերցնել եւ ճանաչելի դառնալ։ Մեր միակ խնդրեմը եղավ այդ ճանաչելի դառնալը չհաջողելը։ Մենք նույնիսկ բավականին ապաշնորհաբար օգտագործեցինք ՀՄԷԿ-ի ամենատարածված եթերը, ցավոք սրտի, որի մասին երևի երբևէ կբարձրաձայնեմ, այս դրա ժամանակը չէ։ Մեր միակ ուժը մնաց խոսքի ուժը։ Իսկ խոսքի ուժով, ովքեր որ վստահում են, ովքեր որ գիտեն, որ ի սկզբանե բանն էր եւ բանն Աստված էր եւ բանն Աստծո մոտ էր, թող վստահեն, որովհետեւ մինչեւ այսօր գոնե մեկ անգամ համենայն դեպս պահպանողական կուսակցության ներկայացուցիչները որևէ անգամ չեն ասել մի բան, որից կես անգամ նահանջած լինեն, ուրեմն մեր խոսքի ուժին արժե վստահել։ Բայց կրկնում եմ, դա չէ առաջնայինը։ Առաջնայինն այն է, որ դուք ձեր ընտրությունը կատարեք սիրով եւ նվիրմամբ, հստակ իմանալով, որ մենք անդունդի եզրին ենք, մենք մեծ խաղացողների Ռուսաստանի, Թուրքիայի, Իրանի շահերի իզակետում ենք հայտնվել։ Այստեղ իրեն շահերի մասին բարձրաձայնել են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների միակ գերտերությունը եւ եվրոպական ուժային կենտրոնը իրենս Ֆրանսիայի։ Շատ նուրբ է վիճակը։ Մենք, ինչպես 100 տարի առաջ, սխալվելու իրավունք չունենք, կամ գոնե լրջորեն սխալվելու իրավունք չունենք։ Այլապես, ինչպես ասել եմ դեռևս Տաուշյան կռիվների օրերից, այս անգամ մեզ համար, ցավոք սրտի կատարվեց դա, մեզ համար կարծես Շուշին կարող է լինել։ Իսկ Ալեքսանդրապոլը, Սյունիքը, մենք իրավունք չունենք մեկ քայլ անգամ հետ գնալու, մենք իրավունք չունենք ստանդարտ միջոցներով խաղալու, ստանդարտ միջոցներով մենք տանուլ կտանք, որովհետև եթե ստանդարտ, ապա մենք 3 միլիոն ենք եւ մեր կողքին 80-90 միլիոնանոց Թուրքիա եւ 10 միլիոնանոց Ադրբեջան է կանգնած։ Մենք պարտավոր ենք այլ միջոցներ գտնել, այդ այլ միջոցները մեր մտքի եւ հոգու դաշտում պարտավոր ենք որոնել, իսկ մեր միտքն ու ոգին, հայ միտքն ու ոգին միշտ փայլել է, հիմա առավել եւս ուժերի գերլարում է պետք, մի տիտանական ոսյուն, մի ճախրանք, մի թռիչք, այլապես մենք տանուլ կտանք, իսկ մեզ սպասվում է, լուսե, պայծառ օրեր են սպասվում մեզ։ Այնպես չէ, որ ես ձեզ ասում եմ կա, ապագա կա, ոչ, սիրելիներս, այդպիսի հարց չկա, մտավոր հետամնացություն է այդպիսի կարգախոս վերելը, այդպիսի հարցում չունենք, հարցը ստեղծեցին մեզ համար, իմ էլ պատասխանում են, հույս են տալիս, որ կա, ոչ, մեզ ոչ թե ապագա կա, այլ մեզ պայծառ, լուսավոր ապագա է սպասվում, միայն մնում է, մենք ժամանակի զարկերակը վսանք և մեր հայրենիքը համարենք բարձրագույն արժեք, մեր լեզուն համարենք բարձրագույն արժեք եւ մեկ անգամ, ինչպես որ մտածությունների ժամանակ է լինում, մեջքով կանգնենք սատանային ու ասենք հրաժարինք սատանայե։ Ես որևէ մեկին սատանա չեմ ասում, սատանան մեր ներսում է, եթե մենք ծախված ենք, եթե մենք նյութով ենք առաջնորդվում, ողորկորով ենք առաջնորդվում եւ ոչ թե մտքով եւ հոգով։ Աստված մեզ հետ է եւ մենք բոլորս միասին գնալու ենք դեպի վաղվա պայծառ Հայաստանը։ Այսօր ուղղակի ամուր է պետք լինել ավետարանական այն կույսերի նման, որոնք ճրագը վառ պահեցին։ Մենք այդ ճրագը մարելու իրավունք չունենք։ Խոսքս ուղղում եմ մտավորականներին նաև, ոչ միայն իմ երկրապահ լայն առումով ազատամարտիկ ընկերներին, որոնց ես առաջարկեցի, որ պատրաստ լինեն ամեն վայրկյան ասիմետրիկ հարվածներ հասցնելու, այլ նաև մտավորականներին։ Մի ծախվեք։ Հետևեք ձեր խղճին, եթե դրանից նշույլ մնացել է,
եթե մինչև վերջ բարյալ լքված, բարյալ զրկված կոմունիստակիրթներ չեք, խոսս ուղղում եմ մաքուր ուսանողներին, նախկին եւ ներկա, պարտադիր չէ, որ իմ անունը տեսնելով ցուցակում առաջինը ինձ ընտրեք, բայց պարտադիր է, մինչև վերջ պարտադիր է, որ դուք նվիրումով ընտրեք, որ ընտրում եք, հավատամքով ընտրեք, որ ընտրում եք, որովհետև սա բարոյական մի սարդարապատ է, իրական սարդարապատը առաջիկա շաբաթներում երևի թե կերևակվի, եւ այն ժամանակ երևա, թե ովքեր ում կողքին ինչու էին ներդրված, ինչ խնդիրներ լուծելու համար։ Աստված մեզ հետ է, Աստված արդարների Աստվածն է։ Բարի եղեք միմյանց հանդեպ։ Հիշեք, որ յուրաքանչյուր հայ մեր ցեղակիցն է, մեր արյունակիցն է, մեր քույրն է, եղբայրն է, մենք պիտի գորովանքով, խանդավառանքով վերաբերենք նրան, ձեռք բարձրացնելու, անիծելու, հայհոյելու որևէ իրավունք չունի մեզանից ոչ մեկը։ Չամաչեի կասեի սիրում եմ ձեզ, բայց չեմ ասում։ Սիրում եմ ինձ, որովհետև ես դուք եմ, դուք ես եմ, մենք նույնն ենք, մենք նույն արյունն ենք, նույն տեսակն ենք, նույն ցեղն ենք, ինչպես Վարուժանը կասեր, հանուն գերի, հանուն ցեղին, հա, մենք պիտի մտնենք մեր հոգու մեհյանը, եւ այդ ժամանակը հեռու չէ, երբ մենք ունենանք իրոք ազատ հայրենի, եւ ճշմարտությունը կբացահայտենք մինչև վերջ, օրհնյալ է մեր ուղին, առաջին Աստված սիրելն ես, հավատար եւ սիրող եղեք միմյանց նկատմամբ, Աստված բոլորիս հետ։ Կարող եք անջատել, ես ձևը չգիտեմ,